Einen Brosch, ihr wollt voll von Füße kommen. Mikani, ich kann schon mal nach, ich fürs Gesetzchen gibt die Gai, es nüt der Karse, weil wo der Schapatore, je gerätzin Tonne, mehr Chors, Avetara nicht neri Tonne, Kahisheke, wie? Je gerätzu Himnadar Tonne, die Zweckener. Matthäusi, Markusi, Hukasi, Johannesi Tonne, Chors Avetara nicht mehr. Karch, der Masin Asem, eto genannt Karach. Ուրում ես, երբ որ եկեղեցու հիմքը կծում են 12 առաքյալների անունով, եւ Մարկոս ու Հուկաս ավետարանիշների անունով, որովհետեւ Մաթեոսը եւ Հովանեսը ավետարանիչ են, բայց առաքյալների մեջ են, հա? Եվ գիտեք, Սուրբ Գրիգոր Լուսավորչի անունով են. Ոսում քարենը եւ այն եկեղեցու սրբի անունով, որի անունն է տվյալ եկեղեցին։ Շատ հետաքրքիր եւ ինձ հուզող նյութ էր, որպեսզի այս բանը մենք պատկերացնենք, եկեք ավետարանից մի համար հիշենք, որ բոլորս գիտենք։ Ասում է, եթե իմ անունով մի բաժակ ջուր տաս որևէ մեկին, վարձքը երկնքի մեջ էլ, երկրի վրա էլ քո առաջ պիտի բերեմ։ Այսինքն, աշխարհում հլը ոչ մի մարդ ջուր չի կարողացել սարքի։ Ջրածին, թթվածին միացնում են, բայց այդ ջուրը փողել տան չես կարող խմես։ Ջուրը ուրիշ մի բան է։ Եվ այդ ջուրը, որ Աստված ա սարքե, դու բաժակով տալիս ես ուրիշը խմում, այդ բաժակը քեզ ա տալիս, Աստծո տված ջուրը տալիս ես Աստծո արարածներին, Վարձատրությունը մնում է թե երկնքի մեջ, թե երկրի վրա։ Ինչ հետաքրքիր է։ Ինձ թվում է, այս բանը մենք կարող ենք լավ հիշել։ Հաջորդ բանը, որ մենք պիտի հիշենք, սա էր։ Հիշում եք, ինչ հետաքրքիր էր Եդեմի պարտեզը։ Ոտից մի հատ ջուր էր բխում և 4 մասեր էր բաժանվում։ Ես անընդհատ մտածում էի, այդ ինչի է 4 մասի բաժանվում։ Ինչի 7 մասի չի բաժանվում, 7-ը ավելի հետաքրքիր թիվ է, 4 մասի է բաժանվում։ Ես ձեզ համոզում եմ, հավատացեք, եթե մարդը մեղք չգործեր, մնար սրբության մեջ, այդ 4 մասի չբաժանվեր չէր կարող խմել։ Ինչի համար, որտեղ ամեն մեկը մի օրհնություն ուներ։ Դից երկար բաներ չեմ ուզում պատմեմ, ուզում եմ մի քիչ կարճ պատմեմ այսօր, թեև քարոզը ինքը շատ երկար է։ Ուրեմն Աստված հետաքրքիր բան արեց, եկեղեցին վավերացրեց Մաթեոսի, Մարկոսի, Հուկասու, Հովանու գրած ավետարանները, հետո դուրս եկան մեծ քրիստոնյա աստվածաբաններ, ասեցին, եկեք այս բոլորը միացնենք, թող լինի մի հատ ավետարան։ Ինչ արեցին չեղավ։ Հետո առաջի դարի արդեն այդ ժամանակ, երբ որ ձևավորվել էր ավետարանները, հայրերը աղոտք էին արել և Աստված ասել էր, ոչ, այդ 4-ը պետք է մնան, չթողեց։ Ուրեմն այդ բոլորը ուզեցին միացնել, նամանավանդ առաջի 3-ը իրար շատ այնքան նման են, որ կոչվում են համատես ավետարաններ, սրանք շատ նման էին, բայց Սուրբ Հոգի Աստված ասեց, ոչ, դրանք պիտի մնան։ Երբ որ Իսրայելը Աստծո հետ ուխտ կնքեց, անցան տարիներ, եւ այս ուխտը կենթանի մի ուխտ էր Աստծո ու մարդու միջև։ Հետաքրքիրը տեսեք, Աբրահամը Աստծո ուխտի մասնակից է, բայց Իսահակը ուխտի ժառանգն է, բայց Աստված հեծնեն ժառանգ չի վերցնում։ Աստված սպասում է այնքան, ներգործում է Սուրբ Հոգին այնքան, որպեսզի Իսահակը իր գործերով, իր գործած հավատքով դառնա այդ ուխտի անդամ։ Ավելի դժվար եղավ Հակոբի հարցը, հիշում եք, հայրեն ասած խորամանկ,
Խափեպա մեր այսօրվա հայրենով փռցնող աներոջը թալանող ունեցվածքը մարդ էր եւ Աստված համբերությամբ սպասում է եւ այս Հակոբը իր աղբոր առջև խոնարհվեց այսօր կտեսնեք թե ես ինչ բան է այս խոնարհությունը եւ այդ խոնարհությունը հեզությունը Աստծո ուզած կյանքը ապրելը վերեց նրան, որ Հակոբը ուխտի ժառանգորդ դարձավ։ Այսինքն ժառանգորդ ըլնելը արհեստական մի բան չի։ Մենք մի օր մի հատ լիտվացու ասեցինք, գիտեք, մենք առաջինն ենք քրիստոնյա ընդունել։ Մենք էլ չգիտեինք Լիտվայի պատմությունը, քահանա էր։ Ասեց, մենք Եվրոպայում ամենավերջինն ենք ընդունել քրիստոնեությունը, ազգովի որոշել ենք ամենավերջնել քրիստոնեությունից մենք հրաժարվենք։ Սա աշխարհը կհրաժարվի, իրանք չէ։ Եվ հետո, երբ որ պատմեց Լիտվայի մասին, ես ամոթից գետինն էի մտնում, ինքան եմ ամաչել, Երանի բոլորը այդ պահին ինձ տեսնեիք։ Սրանց, երբ որ կոմերիտական էին ընդունում, մեր դպրոցներում 100% էր, հիշում եք։ Ամբողջ 30 հոգուց 2 հոգու հազիվ էին համոզում ծեծն, որ կոմերիտական դառնան։ Որտեղ այդ կարմիր գույնը սրանք հակառակ էին համարում ավետարանին։ Ինչ որ է, ես մի հետաքրքիր բան եմ ուզում ասեմ, այս ուխտի ժողովուրդը, երբ որ մեղքերի մեջ թաթախված էր, Աստված մարգարեների միջոցով խոսում էր այս ժողովրդի հետ, եւ պարզ հստակ բառեր էր ասում ուխտը վերականգնելու հետ մասին, բայց մեկ էլ կտենանք, դժվար բաներ էր ասում, որ մարդիկ չէին հասկանում։ Այս ավետարանում էլ այդպես բաներ կա, բաներ կա շատ հասարակ, բաներ կա շատ դժվար է ընկալելը, հասկանալը եւ դրանցով քայլելը։ Եվ ահա այս դժվար օրերին, երբ որ կրապաշտությունը Իսրայելի մեջ տարածված էր, Աստված տեսիլքը ցույց տալի Եզեկիել մարգարեին, ուզում եմ կարդալ. 33 տարվա 4-րդ ամսոն 5-ին, երբ ես գերիների հետ Քոբար գետի մոտ էի, երկինքը բացվեց ու Աստծո տեսիլքները տեսա։ Ամսվա 5-րդ օրը, Հովաքին թագավորի գերության 5-րդ տարին, քաղդեացիների երկրի մեջ Քոբար գետի մոտ Բուզի որդու Եզեկիել քահանային հայտնապես տիրոջ խոսքը եղավ, եւ այնտեղ նրա վրա տիրոջ ձեռքը եղավ։ Տեսա, թե հյուսիսային կողմից մրգալի հող մեծ ամպ բռնկված կրակ էր գալիս։ Ես, երբ որ կարդացի, չեմ ամ տեղյակ եք թե չէ, ես 2 օրը աշխարհի ամենամեծ փոթորիկն տեղի ունեցե Մեքսիկա, արագությունը եղել է 400 կիլոմետր ժամ, երբևէ այդպես բան չի գրանցվել։ Շատ հայրեն ասենք, Աստված մեր հետ խոսում է, բոլորիս հետ։ Մրկալից հող մեծ ամպ բռնկված կրակ էր գալի, որոր բոլորտիքը պայծառություն կար, եւ կրակի մեջ ոսկե պղնձի նմանություն էր երևում։ Նրա մեջ 4 կենթանի կերպարանք կար, նրանց երևույթը այսպես էր, նրանք մարդու կերպարանք ունեին, ամեն մեկը 4 երես, 4 թև ուներ, նրանք ոտքերը շիտակ ոտքեր էին, նրանց ոտքերի թաթը եզի ոտքի թաթի պես էր, փայլուն պղնձի պես կփայլեին, նրանց 4 կողմերը, նրանց 4 թևերի տակ մարդու ձեռքեր կային, 4 նալ երեսներ ու թևեր ունեին, նրանց թևերը իրարու կսված էին, նրանք երթալու ժամանակ չէին դառնում, ամեն մեկը շիտակ առաջ էր գնում, նրանց երեսների ձևը այսպես էր, 4 նալ մարդու երես ունեին, աջ կողմից առյուծի երես, 4 նալ ձախ կողմի եզի երես, 4 նալ արծիվի երես ունեին։
Նրանց երեսները այսպես էին, նրանց թևերը վեր են կտարածվեին, երկուքը իրարու կցված էին, երկուքը նրանց մարմինը գծածկեին։ Ամեն մեկը շիտակ առաջ էր գնում, հոգին ուր որ գնում էր, նրանց հետ գնում էին, գնացած ժամանակ չէին հետ դառնում, կենթանիների կերպարանքը նրանց երևույթը կրակի վառած կայծերի պես, ջահերի երևույթի պես էր, որ կենթանիների մեջտեղը կպտտվում էր, այն կրակը լուսափայլ էր, կրակի փայլետներ կելնեին, կենթանիները փայլակի երևույթով կվազեին ու կդառնային։ Մարգարեն Եզեկելը մեզ շատ կոնկրետ ցույց է տալիս մարգարեության, որ չորս տեսակի մեծ օրհնություններ են ծագելու մարդկության վրա։ Եվ ավետարանները հենց այդպես սկսում են, եթե ավետարանները բացեք կտեսնենք չորս ավետարաններով է սկսվում կյանքը։ Ես շատ զարմացել էի, որտեղ որոշ հավատացյալներ մտածում էին, որ Մաթեոսին ասում էին Եզի երեսունի, Մարկոսը արյուց, Ղուկասը մարդ, Հովանեսը թրջող արծիվ։ Երբ որ բացում էինք ուրիշ աստվածաբաններ, մի մասը ասում էին Մաթեոսը թագավորությունն է ցույց տալի, Մարկոսը ծառայությունն է ցույց տալի, այսինքն Եզը, Ղուկասը մարդն է ցույց տալի, Հովանեսը թրջող արծիվ։ Եվ ինձ հետաքրքիր էր, որն էր ճիշտ։ Եվ ես պեղումներ, որ արեցի, ու որտեղ դիտ պեղեի, Գրիգոր Տաթևացու այդ մեծագույն սրբի մոտ, ի՞նչ տեսա, ի՞նչ ասում Տաթևացին, գիտեք, ասում է հենց տեսանկյունդ փոխես, սրանք էլ են փոխվում։ Հլե ինքը մոտ 18-ը վարիանտ ասեց, ես կարդացածս տեսակ, երկու տարբերակ էր, ինքը մոտ 18-ը տարբերակ կա նկարագրում, երբ որ տեսանկյունը փոխում ես, սրանք փոխվում են։ Ես չեմ հիշում, որ եկեղեցիները, բայց համարյա բոլոր եկեղեցիները այդպես հրեշտակներ կան թևերով, մի մասը մարդու երեսուներ, մի մասը Եզի երես, այդ չորս տեղերը եկեղեցու խորանի դիմաց, չորս տեղերը այդպես նկարել են, որ չորս ավետարաններն են, որ մեզ պատմում են Աստծո փառքը։ Այսօր կաշխատենք շատ համառոտ կերպով սրանց ծանոթանանք, և ի՞նչ է Աստված այս բաներից մեզ ուսում։ Մենք տեսնում ենք, որ ավետարանների մեջ մի տեղ գրված է, որ երբ որ Հիսուսը ծնվեց, արևելքից թագավորներ եկան, այս թագավորները երկու գործ արեցին, հիշում եք ինչ արեցին, սրանք իրերը, թանկարժեք իրեր էին բերել Հիսուսի ծննդին, թողեցին դուրսը, իրանք մտան, ու մի հատ երեխա գտան, հա, բուջուր նոր ծնված, ընկան ու երկրպագեցին։ Այս սրանց անունը Մոգ էր, Մոգ թագավորները հին աշխարհի մեջ հայտնի էին, սրանք քահանայապետեր էին իրենց թագավորության մեջ, և շատ լավ գիտեին, որ մարդուն չես կարա երկրպագես, միայն Աստծուն են երկրպագում։ Հաջորդը, ես Հիսուսը մի նոր թագավորություն էր հաստատել աշխարհի մեջ, և ինքը Մաթեոսի ավետարանի մեջ պատմում է այդ թագավորության հիմունքները։ Հիմունքները մարդկանց չընդունելի բաներ են։ Ասում է, եթե մի երեսիդ խփեն, այն մյուս երեսը պարզի։ Թագավորությունը լրիվ ուրիշ բան էր։ Հիշում եք Պիլատոսը Հիսուսին ասում է, այս մարդիկ ասում են, որ դու թագավոր ես։ Հիսուսն ի՞նչ ասում, իմ թագավորությունը այս աշխարհից չէ։ Եթե իմ թագավորությունը այս աշխարհից լիներ, իմ աշակերտները կկռվեին ձեր դեմ ինձ բռնելու համար։ Իմ թագավորությունը այս աշխարհից չէ։ Ուրիշ բան էլ ասում, ասում է, ես հենց դրա համար եմ ծնվել։ Ուրեմն ինքը երեխա ժամանակ, նորածինա, արդեն թագավոր է, Աստված մարմնով հայտնվեց, մեծ է Աստված պաշտության խորհուրդը։ Եվ ես թագավորը
Երբոր Իսրայելի մեջ միապետություն էր, աստվածապետություն էր դատավորած շրջանում, երբոր պիտի թագավոր ունենային, թագավորության օրենքները տվեցին։ Սամուել մարգարեն վերկացավ և Իսրայելին պատմեց թագավորության օրենքները։ Եվ այդ թագավորության օրենքները շատ պարզ ու հասարակ է։ Կոնկրետ այդտեղ գրած էր անձդ պիտի ուրանաս, խաչդ վերցնես, Քրիստոսին հետևես։ Հիսուսը սովորեցնում էր, որ աշխարհում մարդիկ բաժանվում են երկու մասի. Խելացի մարդիկ և անխելք մարդիկ։ Խելացի մարդիկ նրանք են, ովքեր այդ խոսքերը լսում ու կատարում են, անխելք մարդիկ նրանք են, ովքեր խոսքը լսում ու չեն կատարում։ Հիմա այս բաները գրած են, բա մեզ ինչ։ Ես ինչ կարող անեմ։ Մի քիչ հետո կտեսնենք, որ այս թագավորության, այս ամեն Քրիստոսի վերաբերյալ բաների համար մենք երկնային թագավորության մեջ վարձք ենք առնելու։ Ինչ ա ուզում Քրիստոսը, որ մենք անենք։ Մեզնից ամեն մեկը իրոք թագավոր է։ Եվ այս թագավորությունը ինչի վրա դիլնի։ Մեր գեշ խասյատների, սովորությունների և Աստծուն հակառակ կանգնելու վրա, օրինակ, մենք ամեն օր ասում ենք, Տեր Աստված թող քո կամքը լինի, բայց չեք հարցնում, այդ իր կամքը նա թե չէ։ Սա քրիստոնեական տգիտությունն է։ Եթե որ ես հավատում եմ, որ Աստված եկել է իմ սրտի մեջ ապրում, և Սուրբ Հոգին իմ մեջ է, և իմ մեջ Քրիստոսը կա, չէ՞, վախի՞ չես մի հատ հարցնում։ Դու արհամարում ես տիեզերքի Աստծո։ Մեղա Աստծո շատ անգամ ենք արհամարել։ Պողոս Առաքյալը ոնց էր հասկանում ես թագավորության հարցը։ Ասում է, նրանք կյանքի մեջ կթագավորեն Քրիստոս Հիսուսով։ Այսինքն, ես ցանկություններ ունեմ, ես մեղքեր ունեմ, ես պղծություններ ունեմ, Աստված շատ է հաճում ուզում, որ դրանց վրա ես սովորեմ թագավորության օրենքները կիրառել։ Տերը թող մեզ արժանացնի։ Մեր թագավորությունը այս աշխարհից չի, ապա երբ որ մենք կարողանանք մեր սրտի 50%-ի մեջ Աստծո թագավորությունը հաստատենք, մենք կարող ենք սիրով իրագործել այն բաները, 50%-ն այն բաների, որ Աստված ուզում է մեր միջոցով կամ ծրագրել է, որպեսզի մեր միջոցով անի։ Ես երբեմն իմ ասածները հասկանում եմ, չգիտեմ տենց ոնց է այս բաները ձեզ ընկալում, բայց շատ կարևորը մեր կյանքի մեջ։ Երկրորդ ավետարանը Մարկոսի ավետարանն է, որտեղ ոչ չի գրած, ոչ ծննդի մասին, ոչ հիմա չի գրել Մարկոսը։ Հիսուսին նկարագրում է որպես ծառա։ Եթե որ ես փոքր էի, բառարաններում չեմ ստուգել, Մարկոսան էլ հասկանում էր ժողովուրդը ամենակարևոր գործը, որ գյուղացին անում էր, հերկել, տափակել, հա, գիտեք, հերկելուց հետո սենց կոշտուկներ են անում, տենց հատուկ տափակացնում էին, որ այդ կոշտուկները փլվի, ցանում էին, սրան անվանում էին այս ամբողջ գործնեությունը Մարկոս, գյուղացու հիմնական սնունդը, ապրոստի միջոցը այդ վարուցանքն էր։ Եվ հիշում եք, ինչ լավ էր առաքյալների կյանքը, բայց մի օր փոխվեց։ Խորհրդավոր ընթրիքի ժամանակ Հիսուսը վերկացավ, թաշտ առավ և սկսեց աշակերտների ոտները լվալ, առաջինը մոտեցավ Պետրոսին։ Պետրոսն ասեց, տենց բան մի արա էլի, վերջը, գիտեք, թողեց, հետո Հիսուսը ինչ ասում իր առաքյալներին, ասում է, դուք ինձ ասում եք Տեր, այսինքն ամենակարող Տեր, մեր ղեկավար,
մենք քո ստրուկն ենք եւ ասում եք վարդապետ եւ ասում եք ճիշտ եք անում հիմա ինչ եղավ ես Տերս ես Աստվածս ձեր ոգքերը լվացի ձեզ օրինակ տվեցի որպեսի դուք իրար ծառայեք ուրեմն երբ որ մենք իրար ենք ծառայում մենք Քրիստոսի օրենքն ենք կատարում Եկեղեցու գլուխը Քրիստոսն է։ Մենք իր արյունով գնված, թանկարժեք արյունով գնված, սրբված, մաքրված մարդիկ ենք իր անդամները։ Եվ Քրիստոսը ուզում է, որ այդ արյան որպես շնորհակալություն և գոհունակություն մենք կարողանանք իրար ծառայել։ Եվ այս ծառայությունը սիրով անենք։ Ինչ է նշանակում ծառայել։ Եվ որ դու կարողանաս որպես քրիստոնյա կանգնես Քրիստոսի կողքը կամ խաչի կողքը, աստիճանաբար դու կտեսնես, որ շատ մարդիկ քո կարիքը ունեն։ Ոչ թե նյութական, մենք այդպես մի հատ հասարակարգ չենք, որ լիքը փող ունենանք բանկերում դրած, թե մեր մեջ էլ կան, մեր հայերի մեջ էլ կան, միլիարդատերեր կան, եսի միշտ կան, չգիտեմ։ Աստված Թոյրանց դատաստան անի ես քյասի ժողովրդին թալանելուց կուտակած փողերի համար, բայց չի կարելի ասել Աստված նրանց օրհնի։ Բայց մենք շատ մարդիկ մեր կարիքը ունեն, որպեսի քաջալերենք, որպեսի աղոթենք, որպեսի նրան չթողնենք հուսալքվել, որպեսի կարողանանք Աստծո կամքը երկրի վրա գործադրել։ Ինձ թվում է, որ սրանք կարևոր բաներ են։ Ղուկասի ավետարանը շատ հետաքրքիր է։ Ինքը այդպես մեծ-մեծ բաներից չի սկսում, երկու եղու պատմությունից է սկսում։ Մեկը Հովհաննես Մկրտչի ծնունդը նա, Ղուկասի սկիզբը, երբ որ հրեշտակը պատգամ է տալի Հովհաննես Մկրտչի հորը, Զաքարիային։ Զաքարիան ասում է, ախր աշխարհի սկզբից լսված չի, որ չբեր կինը, որ արդեն կին չի, տղամարդը, որ առաջավորության արդեն անցել է, մեծահասակ է, երեխա ունեն։ Աստծո մոտ անհնար բան չկա։ Այդ ամենասիրած աղոթքը մեր հիշում եք 41-րդ նարեկացու բանը, չէ՞, ինչ ասեմ, քեզ համար չկա անկարելի ու անհնար ոչինչ։ Եթե այս բանը վերցնենք և կարողանանք երկրի վրա հաղթանակներ տանենք, անպայման Աստված վարձ կտա, որ մի քիչ հետո կտեսնենք։ Հաջորդը, Ղուկասը մանրամասը նկարագրում է Հիսուսի ծնվելու պատմությունը, ասում է, ախր գիտեք ոնց եղավ, Աստվածամայրը, երբ որ Մարիամը այդ ավետիսը լսեց, ուրախացավ և Աստծուն սկսեց փառաբանել, երբ որ իմացավ, որ իր ազգականը Եղիսաբեթը հղի է, ինչ արեց, վերկացավ գնաց նրա մոտ, հասարակ մարդկային բան էր, անպայման պիտի գնար, իր ազգականն էր, 6 ամսվա հղի էր, կարիք ուներ խնամքի, չէ, ինքը սովորական մի բան է անում, Եվ ամենասովորական այդ բաներից մեկը բարև տալն է, որ մարդուն տեն մեզ դի բարև տաս։ Եվ մոտենում է Եղիսաբեթին, ասում է բարև, Եղիսաբեթը տակնո վրա է, ասում է ես ինչ բան է, որ իմ տիրոջս մաման, մայրիկը եկել է իմ առջև, այսինքն Աստծո մաման, Աստծո մայրը, եւ ասում է այդ երեխան, որով այնիս մեջ խաղաց, ասինքը հունարեն բառը, շատ սիրուն բառը նշանակում է կլխկոնցի տվեց և գլուխը դրեց ներքև, հունարվեց, շատ հետաքրքիր, սովորական մարդկային պատմության մեջ, ի հայտ են գալիս հրաշալիքներ, որոնք այսօր մեր եղբայրն ու քույրը մեզ պատմեցին, սովորական պատմություն է, բոլորի սրտերն է ցավում է, բոլորիս երեխեքն էլ ծանր հիվանդ են եղել, չէ, բայց մեջից Աստված
իր աներևակայելի անտրամաբանական հրաշքներն ա Եվ ես Ղուկասի ավետարանի մեջ ապելի շեշտվում ա Հիսուսի մարդ լինելը։ Հիշում եք Հիսուսի մարդ լինելը որտեղ հայտնվեց աշխարհում լատիներեն այդ բանը Պիլատոսն ասում ա մեկին քթել եմ մարդ ահա մարդ ասում ա մարդ չի կարող քթնի մարդ ա քթել ամբողջ ժողովուրդը ասում ա դրանք արժանի են մեռնելու չէ քննում ա դեմա բանը չի արել եւ հռոմեական իրավագիտության նորմերի համապատասխան մեռնելու կամ պատժվելու արժանի բան չէր արել Հիսուսը ահա մարդը Եվ Աստված ասում է, որ մենք մարդ լինենք։ Աստված, երբ որ ստեղծեց առաջին մարդը, Ադամին ու Եվային, սրանք մարդ էին։ Հետո իրանց անունը մարդ մնաց, բայց անունը սխալ ենք մենք տալի։ Երբ որ մեղք գործեց, կոչվեց մեղանչական մարդ, մեղավոր մարդ։ Բայց էլի մենք ասում ենք մարդ ենք։ Ուրեմն մենք ուրիշ մի սորտի մարդ ենք։ Հիմա ինչ ա եղել։ Ես 1976 թվականին լվացվեցի, սրբվեցի, արդարացա Հիսուս Քրիստոսի արյունով։ Այսինքն Աստված այդ օրվանից որ նայեց ինձ, այդ պիղծ ու այլանդակ մարդու տեղը մի հատ սուրբ մարդ էր տեսնում։ Ճիշտ է, իմ անունը նույնն էր, բայց ինքը նաև ուրիշ մարդ էր տեսնում, մի հատ սուրբ։ Եվ ինքը ուզում էր մենք սրբության և արդարության ճամփեքով ընթանանք։ Հետաքրքիր մի հատ տեղ եմ քթի ավետարանի մեջ։ Ասում է դուք պարտավոր եք արդարությունը սովորեք։ Եսայ 26 գլուխը։ Հետաքրքիր մնա։ Ուրեմն մենք արդարությունը չենք կարող սովորենք։ Երբ որ իմ երեխեն է դա անում, ոչինչ կարելի է։ Երբ որ ուրիշ երեխեն է անում, դա մեղք է, դա պղծությունը։ Մենք արդարությունը չենք կարող սովորենք։ Բայց Աստված ուզում է, որ դրանք սովորենք եւ երկրի վրա կիրառենք եւ հավիտենական վարձատրություն ունենանք որպես սովորական մարդ։ Եվ որպես մարդ Աստված մեզ ասում է, նայ ոնց եղա, որ մարդը մեղք գործեց։ Պատվիրանները չփահեց։ Դուք էլ որպեսի մարդ լինեք, սովորական հասարակ Աստծո ստեղծած մարդուն լինեք, Մարդուն նման լինեք, աշխատեք Աստծո պատվիրանները պահել, նրա շավիղներին հետևել, Աստծո սրբությանը հաղորդ լինել։ Անցյալ օրերից մի օր տես մի հատ քույր էր եկել իր գործով մեր տուն, ես իրան հարցնում եմ, ասում եմ դու հավատում ես, որ Աստված քո մեջ է։ Ասեց, այսպես լսել եմ, բայց բարդ բան ա դրան հավատամ։ Իհա շատ բարդ, անհնար բան ա։ Ես դու ով ենք, որ Աստված մեր մեջ կա։ Բայց մենք հաղորդության խորհրդի միջոցով Աստծո փուլ ենք տալի, ինքը մեր մեջ է։ Եվ այս բանը կատարվում ա Աստծո ողորմության արդյունքով, ոչ թե մեր խելքով, ոչ թե մեր դատողությամբ, հապա Աստվածային զորության ներգործումով։ Եվ Աստված, որ ուզում ա, որ մենք մարդ լինենք, արդեն Եսայի մարգարեության մեջ էր կոչկը, ասում ա, մարդ եղեք։ Կարդում անցնում ենք, մարգարեն Աստծո անունից մեզ ասում ա, որ հարկավոր ա, որ մենք մարդ լինենք։ Մարդու դրսևորած ամենայն լավ հատկանիշները, որ ավետարանով մեզ ա պատկանված, մենք կատարենք։ Սա շատ կարևոր բան ա։ Բայց ավելի կարևորը ուրիշ բան է։ Եթե այդ պատգամները մենք գործադրում ենք, եթե այդ պատգամներով սկսում ենք ապրել, հա՞, Աստված հավիտենական կյանքի մեջ է մեզ առատությամբ վարձատրում։ Չորրորդ ավետարանը Հովհաննեսի ավետարանն է, որ շատ տարօրինակ սկիզբ ունի։ Սկզբում էր Քրիստոսը, Քրիստոսն Աստված էր, ամեն բան նրանով եղավ, այսինքն ինքն ստեղծեց տիեզերքը, առանց նրա ոչ մի բան չեղավ եւ ըստ առնակ մի հատ բան ա։ Քրիստոսի շեշտումը
Աստված լինելը։ Եվ Հովհաննու ավետարանի մեջ շատ հետաքրքիր մի հատ պատմություն կա, նրա ավետարանի մեջ շատ մանրամասը գրած է, թե ինչ տեսակի աղոթքներ արե Հիսուսը որպես մարդ։ Այսինքն Հովհաննեսը մեզ պատմում է մի աստվածամարդու մասին, որը բարեխոսում էր Աստծուն մեր համար։ Եվ երբ որ ես կամ դու դարձենք գալի ապաշխարում ենք, վերականգնում ենք մեր մկրտության ուխտը, կամ անկեղծ սրտով դարձենք գալիս մոտենում ենք Աստծուն, մենք հավատքով դառնում ենք Աստծուն զավակ։ Սա շատ կարևոր մի բան է, սա շատ պարտավորեցնող մի բան է։ Ես մի անգամ եմ դեսպան գնացել, որպես ներկայացուցիչ մի պետության, մարդը ինձ նայեց, ասեց, «Ես շուտ փոխես լավ»։ Ես փոխեցի, փողկապը թող սպիտակ բանի վրա լինի, վերնաշապիկի փոխեցի, ինչի համար, չես կարող, ինչ, ասես, հագնես, գնաս դեսպան, դու ներկայացնում ես մի երկիր, ուրիշ երկրի մոտ, դեսպանը ունի իր օրենքները, մենք երկրի վրա Աստծո դեսպաններն ենք, Աստծո զավակներն ենք, բայց Հիսուսը մի տարօրինակ աղոթք է անում, ասում է, ով որ մեզ տեսնում է, ինձ ով որ տեսնում է, տեսնում է Հորը։ Ես շատ եմ մտածել ես վերջերս ես կոչի վրա։ Մեղա Աստծո ասի, շատ դեպքերում ինձ տեսնողը Հորը չի տեսնում, որ ես սխալ եմ ապրում։ Արդյոք մենք այնպես մի հատ կյանք ենք ապրում, որ ինձ տեսնողը Հորն է տեսնում։ Բարդմանը։ Եվ ես չէի ուզի, որ ես բարդույթից մենք տապակվեինք, ապա ես բարդ բաներից կուզեի մեզ օգուտ քաղեինք և Աստծուն փառքտայինք։ Եվ իմանանք, եթե որևէ մեկը կարանանք այնպես դրսևորենք մենք կյանքի մեջ, որ կարողանանք այդպես դրսևորենք, երկնքում բարձքը շատ առատ առնելու, եսա կտեսնենք։ Հովհաննու հայտնության մեջ մենք տեսնում ենք տարօրինակ բաներ, այս բաներից հետո տեսա երկնքի մեջ բացված մի դուռ կար, առաջի ձայնը, որ լսեցի, փողի նման էր, շեփորի, որինց հետ խոսում էր ու ասում, «Այստեղ ելիր, սրանից հետո լինելու բաները քեզ ցույց տամ»։ Եվ շուտ հոգին իմ վրա եկավ, տեսա մի գահ դրված երկնքում, գահի վրա մեկը նստել էր, նստողը հասպի սարդյոն քարերի երևույթի նման էր, աթոռի շուրջը քահանաներ զմրուխտի երևույթով, և այդ գահի ոլորտիքը 24 աթոռներ, և այն աթոռների վրա 24 երեսներ էին նստել, ճերմակ հանդերձներ հագած, գլուխնին ոսկի պսակներ ունեին, գահից փայլակներ ու ձայներ որոտումներ էին ելնում, գահի առջև 7 թխած բորբոքված կրակի ղամբարներ կային, որոնք Աստծո 7 հոգիներն են, գահի առջև ապակեղեն ծով կար ակնվանեի նման, գահի մեջ գահի ոլորտիքը 4 կենդանիներ, որոնք աչքերով լեցուն էին, առջևեն ու ետևեն, առաջին կենդանին առյուծի նման էր, երկրորդ կենդանին զվարակի եզի նման, երրորդ կենդանին մարդու երես ուներ, չորրորդ կենդանին թռչող արծվի երես ուներ։ 4 կենդանիներից յուրաքանչյուրը շուրջանակի 6-6 թև ուներ, ներսից աչքերով լեցուն, չէին հագչում, ոչ գիշերը, ոչ ցերեկը ասելով, «Սուր, Սուր, Սուր Տեր ամենակար»։ Ուրեմն երկնքի մեջ, երկնային հավիտենական կյանքի մեջ տեսնում ենք այս հսկա և 4 օրհնությունները։ Եվ այս օրհնությունները մենք տեսնելով վերհիշենք
Մտա բերենք մեր կյանքը, որպես աստծո զավակ, ես այնպես եմ ապրում, որ մարդիկ ինձ տեսնեն, որը տեսնեն. Որպես մարդ ապրելուց, արդյոք մեր մեջ վերականգնվում է, չէ՞ որ ես մկրտության օգտով սրբվեցի մեղքերից, ազատվեցի դևերից, և հիմա ծառայում եմ Աստծուն, մարդիկ կարողանում ենք այս բաները կիրառել, սրանք հավիտենական մեզ վարձք են բերելու։ Ես ձեզ ասում եմ, Հիսուսը օրինակ թողեցի, որպես ծառաներ իրար ծառայեք։ Ես թող չնեղանան գյուղի անունը, ասեմ, ես թող չասեմ, լավ, ես աշտարակի շրջանում գյուղ կար, մեզ ասել էին, որտե ջուր ուզես, ջուր չեն տա, հեվա գիտեք, ջուրը ծրի էր։ Մեկ վրներս հանչ կար, կիսան մեր ուսանող, այդ չեմ ան, որ սարն էինք վարձացի, իչել էինք, այդ մեկը ասեց, ինչ եք ուզում, ասի, բան չենք ուզում, էլ է, մի քիչ ջուր տվեք, չէ, ասեց, տղա ջան, ջուր չենք կարատամ, դուրը թկացրեց այդ պարտեզի դուրը, և ես միշտ այդ դեպքը հիշում եմ, բայց սրտիս մեջ էլ մտածում եմ, արդյոք ես միշտ ինչ ունեցել եմ, կարողացել եմ, կողքինիս տամ։ Եվ որպես թագավոր, արդյոք մենք կյանքի վրա կարողանում ենք թագավորել, դե մեր մեջ զայրույթը, կրքերը, տարբեր տեսակի բռնկումներն են խոսում, Տերը թող մեզ վարձատրի, հիշենք, որ այս բաները երկնային հատուցում ունեն, հավիտենական, և երբ որ Հովանեսը երկինքը տեսավ, գահը տեսավ, տեսավ այս չորս ավետարանները ընդեղել են, հավիտենական անսասան այս ավետարանների հարկը տեսավ, օրդյան լինի Աստված իր հարկով, հավիտյանս, և մեզ էլ թող Տերը ամեն բարիք տա, որպեսի կարողանանք կատարյալ ձևով այս չորս օրհնություններով երկնային թագավորության մեջ գանձեր դիզենք, Տերը ամենքիս օրհնի, ամեն։ Ամեն.